ասա, ասա, խոսա, մի վախեցի, հիմա ինչ էլ ասես ավելի վատ չի լինելու, ինչ էլ ասես ես ավելի չեմ զարմանալու, խնդրում եմ, խոսա, բայց մենակ ճիշտ ասա. Ամեն ինչ լավ է լինելու, Մելիք, լսում ես, ամեն ինչ լավ է լինելու, դու պինդ պահեք ես, տղես, կողքիդ եմ, չմտածես, լսում ես, Մելիք. Ես գիտեմ, որ ճիշտ ժամանակին չեմ զանգել, ես գիտեմ, որ դու էլ մեզ նման կես մարդ ես դարձել, բայց ինչ-որ մեկը պետքա վերջ դնի, չէ ես ամեն ինչին, մեզանից ինչ-որ մեկը պետքա վերջին խոսքը ասի, որ ավարտվի գնա, չէ ես ամեն ինչը, հիմա ես քեզ ինչ ասեմ, քեզ հաճելի չի լինելու, բայց դու ստիպված ես, որ ինձ լսես, Էսթեր. Ամուսինն է եկել, երևի խնդիրներ կան ու չի ուզում, որ այստեղ մտա աշխատի։